գիտյալներն ասեմ ու գրանցի։ Բարսելան Սոնա Մհերի, 17 տարեկան։ Գրանցված է Լորու մարզի Ձախկաշատ գյուղում։ Կասկածում է խորթոր սպանության մեջ։ Գրեցիր։ Դե հայտարարի հետախուզում։ Ալո։ Ալո, Հաստիկ ջան, բարև Արշակնա։ Բարև Արշակ ջան։ Հաստիկ ջան, ոնց եք, տնեցիք ոնց են։ Դե գիտես էլի, ոնց պիտի լինենք, լավ ենք, դուք ոնց եք։ Շուշանը ոնց է։ Լավ ենք, բոլորս էլ լավ ենք, մենք Երևանում ենք։ Երևանում։ Հա, հենց տեղ էլ ապրում ենք, Երևանում էլ ապրում ենք։ Բա ոնց եղա, ոնց ստացվեց, ոնց տեղափոխվեցիք։ Դե Հաստիկ ջան, շուտ ենք որոշել, բայց դե այդպես ստացվեց, հիմա տեղափոխվել ենք Երևան։ Գործ մորս կա, աշխատում եք։ Հա, գոհ եմ, մի թեթև գործ գտել եմ, մի հատ էլ փոքր սենյակ ենք վարձել։ Ճիշտ է Հաստիկ ջան, մի քիչ դեղված կա, բայց դե ապրում ենք, դժգոհ չեմ։ Շատ ուրախ եմ Արշակ ջան։ Հաստիկ ջան, մի շատ կարևոր խնդրանք ունեմ քեզ։ Խնդրելու կարիք չկա, ասա, ինչով կարող եմ կօգնել։ Ուրեմն Հաստիկ ջան, ես ու Շուշանս, Շուշանս ու ես մի երեխա ենք, որ դեգրե մանկատնից։ Չէ, հա, աչքներդ լույս լինի, Աստված պահի։ Ապրես Հաստիկ ջան, շնորհակալ եմ Հաստիկ ջան։ Հաստիկ ջան, հիմա ուզում եմ, որ մի բան անես ձեր հետ հիվանդանոցից, մի թուղթ էլի, մի փաստաթուղթ, մի բան երեխուս համար էլի, գիտես ինչի համար եմ ուզում, որ երեխես էկուս մյուս օր մեծանա, երեխա էլի չնեղվի, չնեղեն, չքաշվի։ Հասկանում եմ Արշակ ջան, մի քիչ բարդ բան ես ասում, բայց ինձ թվում է հնարավոր է։ Որ կարողանաս օգնես, մեծ լավություն առաջ կգնես։ Սենց կանենք, իբր երեխան ծնվել է տնային պայմաններում, հենց ձեր գյուղում։ Իդեպ երեխան ի՞նչ տարիքի է։ 5-6 ամսեկան։ Ավելի լավ, հենց տենց էլ կանենք, ծնվել է գյուղում ու մեզ մոտ էլ հաշվարվել է։ Հա, Շուշանս էլ էր հենց տենց էր ասում։ Ատենց ճիշտ է էլի։ Հաստիկ ջան, դու գիտես, ոնց գտնես, ճիշտ եմ ես էլ արա։ Մի քանի օրից պատրաստ կլինի Արշակ ջան, կզանգես, հասեք ասես, նամակով էլ կուղարկենք։ Վայ Հաստիկ ջան, շատ շնորհակալ եմ, շատ, կբարևես բոլորին, տնեցիներին, բոլորին կբարևես, Հաստիկ ջան։ Խնդրեմ Արշակ ջան, խնդրեմ, միշտ պատրաստ եմ ձեզ օգնելու, Շուշանին էլ կբարևես, երեխային էլ կհամբուրես իմ փոխարեն։ Վայ, անպայման Հաստիկ ջան։ Դե հաջողություն։ Հաջողություն, ցավը տանեմ, հաջողություն։ Վարդանս է։ Դար, ես պարեցի Արտաշինը։ Դեր Աստված։ Չէ։ Քեզ կձերբակալ եմ։ Կկած, դանջա։ Սոնա, Սոնա, լազմի հեղեր, հիմա լազ լինելը Արտաշի հարազատներին։ Ինձ յով եմ ես կեզ համար։ Հանգստացի, ես պանեցի նրան, որ այլևս չտեսնեմ քո արծվները։ Ես եմ մեղավոր, հասկանում ես, ես եմ մեղավոր, որ դու հիմա ես եմ մեղավոր։ Դու մեղավոր չես,
Մեղավոր չես, որ մեղավոր արդեն սատկել է։ Ու ես չեմ զղջում դա, ես սատկացրի տանասունին, ու պատասխան պիտի տամարածիս համար ու կտամ։ Վարդան, ես կյանքում չեմ մորանա, ինչ որ դու ին համար արեցի, լսում ես, ես կյանքում չեմ մորանա, չեմ մորանա, ես կյանքում չեմ մորանա։ Գիտեմ։ Դու իմ կյանքում ամենալավ մարդն ես հանդիպած, ամենալավ մարդ, այսինքն դու երկուսով, դու իմ կյանքում ամենալավ մարդիկ ես հանդիպած, լսում ես, ամենալավ մարդ։ Դու արժան ես, Սոնա ջան, արժան ես, Սոնա ջան, արժան ես, արժան ես, արժան ես, չէ՞ դա։ Իհարկե։ Սոնա, մաքրի արծումներդ, ցույց տուր ինձ այդքան ուշ տված քուժը պիտը։ Նրանք ուղակի փոխայինում են բարերին, որոնք չգիտեմ։ Տես հա, խոստացել ես, հաջորդ մեր հանդիպման ժպտալով կդիմավորես։ Տատ, տատ, դու էլ պիտի ինձ բան խոստանաս։ Ինչ ուզես։ Տատ, խոստացիր, որ Սոնային կվերաբերվես հարազատ թոռնիկի տման։ Ինչ որ իրա համար կանես, պատկերացրու ինձ համար ես արել։ Տատ, իմ հույսս դու ես, իմ մայր, իմ ծնող։ Վարդան ջան, մերն եմ կյանքիդ, խոստանում եմ, դու մի անհանգստացի, ամեն ինչ լավ կլինի, դու մեզ համար չանհանգստանաս, մատաղլնեմ ես քեզ։